Բարի երեկո, տանգո սրճարանը երկրպագուն էր, մեր սրճարանը բաց է։ Գիտեք, մանկությունից երազել եմ ջութակ նվագել, բայց չստացվեց։ Եվ այսօր էլ, երբ լսում եմ այդ գործիքի համար գրված հանճարեղ երաժշտություն, Երանի եմ տալիս օրինակ Մենդելսոնին, որը ջութակ էր նվագում ու հավանաբար սրճում, դարձյալ նվագում ու դարձյալ սրճում։ Չգիտեմ ինչպես էր պատրաստում սուրճը Մենդելսոնը, իսկ ես վերցնում եմ սրճեպ, լցնում ջուր ու շաքարավազ, դնում կրակի վրա և միայն եռալուց առաջ ավելացնում սուրճը։ 3-5 րոպե թողնում, որ եռա և սուրճը պատրաստ է։ Փորձեք, միգուցե ձեզ դուր գա։ Երևի Մենդելսոնն էլ էր այդպես պատրաստում։ Դուք նկատեցիք, իմ մշտական հյուրերը շախմատ են խաղում և ոչ թե սրճում։ Դե իհարկե, իրենք շատ լավ գիտեն, որ մեր հյուրը Տիգրան Պետրոսյանն է։ Ինչ Տիգրան Պետրոսյան էր, Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի 4-րդ կուրսի ուսանող, ստեղծագործող, ջութակահար, գործիքավորող Տիգրան Պետրոսյան։ Տիգրան, իհարկե սուրճ։ Շնորհակալություն։ Առաջ ես քեզ մշտական տեսնում էի ջութակով, իսկ վերջերս ավելի հաճախ սինթեզատորով։ Իսկ ինչ ես մտածում իսկական ջութակի հնչողության մասին և սինթեզատորի միջոցով էր արտադրած։ Գիտեք, հիմա տեխնիկան այնքան է զարգացել, որ կարողանում են վերարտադրել էլեկտրոնային գործիքներով ջութակի ձայնը, բայց ինչքան էլ այդ ձայնը նման լինի ջութակին, միևնույն է, ջութակարի մատկերով չեն կարող նվագել։ Բնական է։ Տիգրան, ներկայացեք մեր սրճարանի երկրպագուներին։
Տեսավորել եմ Տիգրանյանի անվան երաշտական դպրոցում, Բաբայան Սպելերուբենովնայի դասարանում, ջարի շնորհակալ եմ Բաբայան Սպելերուբենովնայի և Հրաչի Հարությունյանի, որոնք ինձ կառուցեցին որպես ջութակահար։ Միջալից Տիգրանյանից հետո ընդունվեցի Չայկովսկու անվան երաշտական դպրոց և կոնսերվատորիա։ Տարբեր ժանրերի երաժշտության գործիքավորմամբ։ Ձեզ համար դա պրեստիժ է, նյութական ինչ-որ կողմ, թե ուղղակի հաճույք։ Ասեմ պրեստիժի մասին, որ պրեստիժ բերում է ջութակը ինձ համար, պրեստիժը դա ջութակ նվագելն է։ Նյութական, այ, մի շատ կարևոր հանգամանք է, որովհետև առանց նյութապես ինչ-որ առանց ֆինանսների շարժվել շատ դժվար է այն էլ Հայաստանում։ Իսկ երրորդ հարցը հաճույքը, դե ես հաճույք եմ ստանում գործիքավորելուց, այսինքն ստեղնաշրային գործիքների վրա, երբ որ հետաքրքիր և հետաքրքիր և ինչ-որ ուզիչ Եվ հավանաբար հաճույք ես պատճառում նրանց, ում երաժշտական գործերը գործիքավորում ես։ Եվ իրանց, եւ ինձ։ Այստեղից մեկ ուրիշ հարց վերաբերվող նյութականին։ Հայտնի է, որ հիմա շատ դժվար է ինչ-որ նպատակներ իրագործել առանց հովանավորի, իսկ քո դերությունը ինչպես է։ Իմ դերությունը կարելի ասել շատ տխուր, որովհետեւ ես չունեմ այն մարդը, այն անձնավորությանը, որին ասում են հովանավոր։ Եվ հիմիկվա դրությամբ այդ պատճառով է շատ եմ տուժվում, որովհետև ամեն քայլը կապված է ֆինանսական հարցերի հետ։ Դուք աշխատում եք տարբեր երաժշտության բնագավառներում, ոլորտներում, իսկ ո՞րն է ամենահարազատը ձեզ։ Ես կարող եմ ասել, որ այդպեսի հարազատ իհարկե երևի կլինի այն երաժշտությունը, որ վերաբերվում է հենց մեր ազգային երաժշտությանը։ Դե ամեն մարդ իր հարազատն է զգում, իր հարազատ հողի երաժշտությունը, բայց եւ նաեւ դրա հետ միասին ես շատ եմ սիրում եւ ջազ ռոք, եւ ռոք կարելի ասել, եւ կլասիկ։
սրճարանը երկրպագուն էր։ Երկու շաբաթ անց մեր սրճարանը կվառեի լույսերը, եւ ես կասեմ ձեզ՝ բարի երեկո, Տանգո սրճարանի երկրպագուն էր։ Իսկ հիմա մեր սրճարանը փակ է։ Ցտեսություն։ Եվ ինչպես միշտ հիշեցնեմ, որ սուրճը պատրաստեք նախորոք։